Միգուցե առողջական պատճառներ կա, որտեղ դուք գիտեք IT հետ կապված խնդիր կա եւ երկար խոսել եմ, միգուցե իրեն հարցը չեմ կարող ասել։ Մեր գործընկերը չնայած ասում որ ինձ ծիրախոր է, բայց ինքը ասաց եկեք պատասխան, ես եկա պատասխանելու եւ պատասխանեմ։ Այսինքն նման տարիներ այդ տարիներ չի քննարկվում։ Գիտեք, արդյոք վարչապետի տեխնացուն չի քննարկվում քաղաքական մեծամասնությունը, այսպես իր հետ ճակատ։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ինքն այլ դաշինքը ունի մի վարչապետի տեխնացու դա ինքը փաշի։ Մի վերջին հարց, արդյոք պարոն Սիմոնյան, սա չի նմանվում եւ հիշեցնում այն իրավիճակը, երբ որ մենք 2018-ին ՀՀԿ-ականները միաբերան բոլորից բնդում էին, թե Սերսարքսյանն ամփոխարինելի է, ինքը պետք է լինի վարչապետի թեկնածու։ Այդպես բան չկա, որովհետեւ ինք հայլականները նախցնած որ ձեր դերած օրինակը թերի չէ, որտեղ հանրապետականները նույնիսկ այդ ժամանակ ընտրված չէին, իրանք ընտրվել էին այդ իրանց ասած կեղծված ընտրություններով, գազերով եւ այլ եւ այլ եւ այլ։ Ինչ վերաբերում մնացածին, բոլորի համար ակնհայտ է, որ քաղաքացիների գերակշիռ մեծամասնությունը 99%-ը դիակելու Միքայել Դաշնիկի, նաեւ ոչ միայն նաեւ, այլ հիմնականում վարչապետ Փաշինյանի թեկնածությունը եւ բարոյական չեմ համարում, երբ որ որևիցե մեկը համարում է, որ պետք է բան փոխվի եւ ինքը շարունակում է այդ գործընթացը ինչ-որ ձևով առաջ տանել, ինչ-որ այլ կարծիքներ։ Այսինքն եթե դու համարում ես, որ վերջ, դու պետք է ինքդ քո համար որոշում կայացնես, եթե դու չես կայացնում որոշում, դու ինքդ քեզ խափում ես։ Հիմա այսքան շատերը պատգամավոր են դարձել նա Փաշինյանի հեղինակության հաշվին, ու նաև խմբակցությունից դուրս եկած, բայց մանդատը չդրած պատգամավորը ինչպես է վերաբերվում։ Ես օրինակ Թագուհի Թովմասյան, իմ լավ ընկերն է, իմ գործընկերն է, ես շատ զարգացում ճանաչում, շատ դիտական եմ վերաբերվում։ Մնացած երկու պատգամավոր եւ որոնք որ դուրս են եկել, այդքան մտերիմ հարաբերություններ չեմ ունեցել եւ հիմա ցանկություն չունեմ ավելի մոտ հարաբերություն ունենալ, որովհետեւ ես իրենց փոխարեն նաեւ մանդատս բայց կդնեի, որովհետեւ երբ որ այդ տեխնատոնից մեկը հայտարարում է, որ գնում է եւ ասում է, որ ինքը իր գործնեությունը ծառայությունը Արցախի Հայաստան Հանրապետության եւ հետ էս նաեւ տեսնում ես, որ ինքը 2.5 տարվա ընթացքում 0 ելույթ ունեցել եւ 0 հարց է տվել եւ իր գործնեությունը քննարկում ես, ես դա նորմալ չեմ համարում։ Եթե ես նման որոշում կայացնեի այդ փուլում, ես միանշանակ նաեւ հրաժարվեի մանդատից։ Բայց ձեր թիմից շատերն են 0 ելույթ ունեցել։ Իրենց ուղղությամբ հասված յուրաքանչյուր բար պետք է շատ զգուշ լինի եւ իրենց մեղադրանքներ ներկայացնի անարդար գործընթացը, որին ես դեմ եմ, ինչի կարելի իմանալ։ Ես ոստիկանության աշխատանքը ես գնահատում եմ բավարար ստեղծված իրավիճակը, շնորհակալություն եմ հայտնում, որ ես իրավիճակում իրենք կարողանում են իրենց մասնագիտական պարտականությունները կատարել։ Հերթական սուտ տեղեկություն հա, որը որ եղել է մամուլում եւ ուզում եմ նաեւ տեսեք, մենք վիճում ենք հա լրագրողների հետ, նաեւ հաճախ խոսում ենք լրագրողների մասին, ենք խոսում քաղաքական քաղաքական գործիչների հետ կապված խոսում ենք, ես ուզում եմ ասեմ, որ մենք շատ կարևոր անունի ենք, որպեսզի այդ դաշտը վերականգնենք, դաշտը ինչի նկատի ունեմ, այդ հարգանքի եւ ընդհանուր աշխատելու ոճը պետքա վերականգնենք, որովհետեւ ես եմ ձեզ հետ ձեզ հետ։ Խմբակցության պատգամավորներն են թիրախավորում լրագրողներին եւ դրանց հարցազրույց չեն տալիս։ Յուրային եւ ոչ յուրային են բաժանում, պարոն Սիմոնյան։ Դեք ինչ հաճախ դա երկողմ է տեղ ունենում, որովհետեւ տեսեք, մենք հիմա ունենք ստեղ մեր ընկերը, չէ՞, որը որ կանգնած փորձում է անթակ բղավելով ինչ որ հարցեր տալ, բայց ինքը իրեն թույլ է տալիս իր անձնական էջում վիրավորանքներ հնչեցնել պատգամավորների հասցեին։ Լուրջ եք ասում, ինչու՞ չեք դիմել էթիկայի հանձնաժողով, այստեղ ԱԺ-ի չէ։ Դիմեք դատարան, ո՞նք են ցուցաբերում, դա հասկանալի է, որովհետև լրագրողները, օրինակ ես մի գրառում կար, որ իմ համար շատ ցավալի էր, երբ որ մի հատ օկտատեր վիրավորական բաներ մտավ, ուստեղ ներկա մեր պատգամավոր լրագրողներից նաև մերին ինչու ոչ մտել է դրա տակ այդ բանը զարգացրել։ Պետք է մենք երկկողմ երկստեղ հասկանանք, չի կարելի, մենք պետք է ընկերություն անենք եւ
իրարետ աշխատել։ Ձեր վերաբերմունքից հետո ընկերություն է կանգնանալու, պարոն Սիմոնյան։ Դուք ձեր աշխատանքը անեք, եւ մենք մեր աշխատանքը անենք։ Ես տեսակ ինչ որ ժամանակահատված հարցազրույցներից հրաժարվեցի, որովհետեւ կարծում եմ, որ դա ճիշտ չի։ Հիմա ես նորից Չէ, ես իմ մասով եմ ասում, որ իմ քայլը խմբակցության ներկայացուցիչները խտրականություն են դնում։ Ոչ մեկի, ու դա այնպես չէ, որ տեսեք, տեսեք, ես նոր քիչ առաջ ձեր գործընկերներից մեկին հրաժարվեցի հարցազրույց տալ 168 ժամի վերագրվել, որովհետև տեսնում եմ, որ ամենաանձնական ձևով թիրախավորում է գնում, անձնական, չեմ խոսում, բայց ես հասկանում եմ, որ ինչ որ իմ կարգավիճակի բերումը բնական է, իմ մասին պետք է շատ գրվի, թիրախավորվեմ, այո, եթե ուսումն դա ասում։ Հասկանում եմ, բայց երբ որ դա վերածվում է անձնական հետապնդման, ես ինձ ընդհանրապես միակ բանը, որ ես կարող եմ ինձ թույլ տալ, իրավունքի վերապահում, ուղղակի զերծ մնամ, այդ խոսակցության մեջ մտնել ու մեղադրել падգամավորին, որ ինքը նույնպես հետ քայլ է անում, երբ որ օրինակ ձեր կայքը, մյուզեր կայքը շատ հետաքրքիր վերնագրեր է դնում, որոնք որ իրենց մեջ մանիպուլացիա են դնում։ Օրինակ, հիմա այդքան չի։ Մի բայց օրինակ բերեմ, դու հասկանաս։ Հիմա օրինակ վերեմ, օրինակ մի երևույթ կար, որը որ հայտարարել էր, բաներ որոշել էր, որ ինքը պետքա իմ հետ կապված հայտարարություն անի, որը որ բռնության կբերի իմ նկատմամբ, եւ ձեր կայքը դա տեղադրել էր եւ դա տարածում էր։ Մի խոսքով շատ հարցեր կան, որոնք որ մենք իրար մեջ պետք է հասկանանք, որպեսզի դուք կարողանաք ձեր աշխատանքը կատարել, մենք կարողանանք մեր աշխատանքը կատարել, եւ նման բանավեճի եւ նման վարվելակերպի ակնհայտ չլինի։ Կարող եմ մի հարց տալ հանգիստ տոնով։ Նիկոլ Փաշինյանը էր բազմաթիվ մանիպուլյատիվ հայտարարություններ անում։ Պարոն Սիմոնյան, Նիկոլ Փաշինյանը էր մանիպուլյատիվ հայտարարություններ անում, իր կայքում վերնագրեր դնում, որոնք չեն ապացուցվում։ Դուք արդեն տալիս եք երկար ժամանակ։ Տվել եք, ես գրել եմ իմ հարցին եք պատասխանել եմ։ Մեկա ինչ ուզում գրում եք, չէ՞։ Հա, դե բայց ինչ եք ուզում։ Հարցազրույց չենք տալի, հնարում գրում եք։ Բայց ինչ եք ուզում։ Դուք 10 տարի հնարեցիք Սաշիկի արագաչափերն ու 50-50-ները չկարողացաք ապացուցել։ Դուք համարել հարգանքը լրագրողների նկատմամբ, դուք խոսում եք բանի հետ կապված պատգամավորների քաղաքական իշխանության։ Դա նաև հարգանք է, վերացել է նաև լրագրողական գործ։ Դուք եք դա վերացել, պարոն Սիմոնյան։ Դուք 2.5 տարի սև ու սպիտակի բաժանեցիք։ Ես որևիցե մեկին չեմ բաժանել, ես ես հարցազրույց չեմ տալ։ Հիմա դուք ինչ եք պատրաստվում։ Պարոն Սիմոնյան, միջև սենյակ գա։ Այո։ Դե գնացեք հեսա։ Եկեք։ Դուք գնացեք։ Եկեք։ Դուք գնացեք, ես կգամ։ Գնացինք։ Շարժվեք, շարժվեք։ Եկեք։ Տեսեք։ Դե ես էլ եմ տեսնում այս ձեր կերպարը։ Ես էլ ձեզ եմ տեսնում այս ձեր կերպարը։ Դուք կարծում եք, դուք կարծում եք, որ մի իշխանություն, ով ժողովրդի Պարոն Սիմոնյան, իմ լրը անձի վրա մի կենտրոնացեք, իմ անձը փոքր անձ է երկրի խնդիրների շուրջ։ Ես էլ գիտեմ։ Ձեր համեմա չէ ընդհանրապես։ Ինքդ քեզնից հարց։ Դուք ինձ խորհուրդ մի տվեք։ Ես Պարոն Սիմոնյան, ես ին բոլոր թերություններով հանդես երկիրը չեմ ծախել։ Երկիրը չեմ հանձնել, Արցախը չեմ հանձնել, Թուրքին չեմ հրավիրել, Սյունիք, պարոն Սիմոնյան։ Բոլոր քիթս մեծ է օրինակ, այդքան թերություն ունեմ։ Բացի քիթը նաև Հովանի հետ կապված խոսքի հետ։ Խոսքից հետ կապված էլ թերություններ կլինեմ, բայց իմ խոսքով ես Արցախը չեմ հանձնել։ Դուք հանձնել եք, պարոն Սիմոնյան։ Որտեղ եմ Արցախը հասա։ Ձեր թիմն է հանձնել ձեր իշխանությունը, Սյունիքում Թուրքը մտել դրոշ ախապում, ես չեմ արել դա։ Որոտան գյուղում, Գորից Կապան ճանապարհին։ Նախքին ձեր չսիրած Սերժի ժամանակը այդպես բան չկար։ Հայաստանի Հանրապետության տարածքում որևիցե մեկը չի մտել եւ դրոշ չի։ Հա, փաստորեն Որոտանը Հայաստանի տարածք չէ։ Ձեր չսիրած Սերժ Սարգսյանի գծած քարտեզով այսօր կամ Էլի Սերժն է մեղավոր։ Հայաստան չէ, ես չեմ ասում, որ դու նոր ասացի, որտեվ ես դուրս ուրիշ բան եմ ասում։ Դու 30 տարի Որոտանը մերն էր, 30 տարի Սյունիքուն տարածքները կայ մերն էին։ Դու ճունես այն կուլտուրան, որ երբ որ խոսում ես, դու հիմա ուզում ես ինքնաարտահայտվես։ Տեսախցիկը մի ասել ես, դու անդադար ինչ որ Տեսախցիկը կարող անջատացել կարող եմ ինքնաարտահայտվել, մի կասկածակի հնարավորություններին։ Դու գիտես ինչ, ես հիմա շատ հաճույքով եմ խոսում, որովհետև այն մարդիկ, ովքեր որ ես քո ճակերտավոր նյութը նայելու են։ Ես հաճույքով չեմ խոսում, ցավոք սրտի, բայց ստիպված է, իմ աշխատանքն է անում։ Պատասխանը լավն է, եզրակացություն են անելու, եզրակացությունը նոր քո մասին առաջին հերթին։ Որովհետև դու արդեն Հա,
Մի հատ եկեք դուրս գանք փողոց տեսնենք ու հանդեպ ինչ վերաբերմունք ունեն։ Լուրջ, բա ինչու եք ախրանիկով շփվում։ Ախրանիկ չի նա։ Ինչու եք թիկնապահով շրջում։ Դուք եք ախրանիկների ինստիտուտը ներմուծել, դուք եք ամբիոնից ախրանիկներից խոսում։ Դու նաև քո հերթին, քեզ ցույլ ես տալիս։ Դու չես դուք։ Դուք իբր վերագրող լինելով հանդերձ։ Հա, իբր։ Երբանից պատերազմից հետո, Արցախը հանձնելուց հետո, թե Արցախը հանձնելուց առաջ։ Մի անգամ էլ ասա, դրանից քո խոսքը չի ավելի։ Գիտեմ, որ ինչքան էլ ասենք, մեկա դուք չեք ընդունում։ Ինչ է եղել։ Չի դառնալու քո խոսքը։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան։ Ես տալիս падգամավորների եւ մնացածի հանդեպ վիրավորանքներ։ Որ падգամավորների։ Կապ չունի։ Կապ ունի։ Կապ ունի։ Այ մարդու նկատմամբ դու քեզ ցույց ես տալիս նման կերպ պահես, քո անձնական էջում վիրավորանքներ։ Չեք գտնի մի բան, որտեղ ես վիրավորել եմ որևէ մեկին։ Չեք գտնի մի բան, որտեղ ես ներգրող չես։ Չեմ ներում, պարոն Սիմոն, չեք գտնի մի բան, որտեղ ես վիրավորել եմ։ Այդ դուք չեք որոշում, ես լրագրող եմ թե ոչ։ Դուք չեք կարող որոշել։ Դուք չեք կարող որոշել։ Դուք չեք կարող, դուք արդեն երկար ժամանակ հարցազրույց եք տալիս իդեպ։ Որտեղ ես եմ դա ուզում։ Հա, ես էլ եի դա ուզում, դրա համար ստացվեց հարցազրույցը։